Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ։ Ողջունում ենք ձեզ Կենտրոն հեռուստաընկերության ուղիղ եթերում։ Այսօր կկայանա Օպտիմա լոտո ընկերության Օպտիմա ամենօրյա SMS վիճակախաղի հերթական 50-րդ տիրաժի խաղարկությունը։ Ինչպես գիտեք, մեր խաղարկությունն ընթանում է ուղիղ եթերում։ Այսօր մայիսի 14-ն է։ Մեզ հետ միասին ստուդիայում գտնվում են հանդիսատեսներ, ովքեր կհետևեն խաղարկության ընթացքին որպես հասարակական ժյուրի։ Այս պահին սիրով ողջունում և ներկայացնում ենք նրանց։ Մհեր Մուրադյան, Ռոման Ռաշոև, Արմինե Հովհաննիսյան։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Ի դեպ, հարգելի հեռուստադիտողներ, ժյուրի կազմում մասնակցել ցանկացողները կարող են զանգահարել Օպտիմա լոտո ընկերության գրասենյակ 57 35 15 հեռախոսահամարով։ Ինչպես միշտ, այսօր ևս մեզ օգնում է մեր համակարգչով աշխատող օպերատորը Գայանեն, ողջունում ենք նրան։ Նախքան Օպտիմա SMS վիճակախաղի 50-րդ տիրաժի խաղարկությունը սկսելը, տեղեկություններ ներկայացնեմ տիրաժի մասին։ Եվ այսպես, տիրաժին մասնակցել է 2444 մարդ։ Ինչպես գիտեք, բոլոր խաղացողների ցանկը ուղարկված թվային կոմբինացիաներով մինչև խաղարկության անցկացումը հրապարակվել է ընկերության optimalotto.am կայքում, որի հետ դուք նախապես կարող եք ծանոթանալ։ Մյուս կարևոր թիվը Optima SMS վիճակախաղի 50-րդ տիրաժի ընդհանուր շահումային ֆոնդի չափն է։ Կանոնների համաձայն այն կազմում է ընդհանուր տոմսերի արժեքի 50%-ը և կախված է մասնակիցների քանակից։ Այսօր մեր շահումային ֆոնդը հավասար է 611 հազար դրամի։ Մենք ունենք 4 շահումային կատեգորիա՝ հնգանիշ, քառանիշ, եռանիշ և երկնիշ։ Նշված ընդհանուր շահումային ֆոնդը բաշխվում է ըստ այդ կատեգորիաների հետևյալ կերպ։ 30%-ը հատկացվում է առավելագույն հնգանիշով շահումներին, 25%-ը քառանիշով շահումներին, 20%-ը եռանիշով շահումներին, իսկ մնացած 25%-ը երկնիշով շահումներին։ Կանոնների համաձայն հնգանիշ կատեգորիայում 30% շահումային ֆոնդին ավելացվում է 1 միլիոն դրամ լրացուցիչ բոնուսային շահում։ Այսպիսով, Օպտիմա վիճակախաղը հնարավորություն է տալիս ամեն օր շահելու 1 միլիոն դրամից ավելի գումար։ Եթե որևէ կատեգորիայում լինեն մի քանի շահողներ, ապա գումարը հավասարապես կբաշխվի նրանց միջև։ Իսկ եթե շահողներ այնուամենայնիվ չլինեն, ապա տվյալ կատեգորիայի շահումային ֆոնդը ամբողջությամբ կփոխանցվի ներքևի կատեգորիայի շահումային ֆոնդ, բացի 1 միլիոն դրամ բոնուսային շահումից։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, մենք սկսում ենք 50-րդ տիրաժի խաղարկությունը։ Ինչպես գիտեք, խաղարկությունն անցկացվում է այս լոտոտրոնի միջոցով, որի մեջ շատ շուտով տեղավորելու ենք 0-ից 9 համարակալված թվերի հավաքածուն։ Իսկ դրա համար կխնդրենք ժյուրի անդամներից որևէ մեկի մոտենալ մեզ, խնդրեմ համեցեք։ Ընտրեք հավաքածուներից մեկը, համոզվեք, արդյոք բոլոր թվերը տեղում են և կարող եք տեղավորել լոտոտրոնի մեջ։ Ահա, շնորհակալություն, մի հեռացեք առայժմ և կխնդրենք սեղմել կարմիր կոճակը։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, 50-րդ տիրաժի խաղարկությունը սկսված է։ Բոլորին մաղթում ենք հաջողություն։ Իսկ առաջին թիվն է մեզ մոտ թիվ 8։ Երկրորդ թիվը թիվ 7։ Երրորդ թիվը թիվ 3։ Չորրորդ թիվը թիվ 4 և վերջին հինգերորդ թիվը թիվ 1։ Այսպիսով, 50-րդ տիրաժի խաղարկության շահող կոմբինացիան է 8, 7, 3, 4, 1 թվերի հավաքածուն։ Կրկնում եմ՝ 8, 7, 3, 4, 1։ Ինչպես գիտեք, հարգելի հեռուստադիտողներ, թվերի հերթականությունը մեր խաղում նշանակություն ունի, այսինքն շահել է թվերի հենց այս հերթականությունը։ Իսկ շահող կոմբինացիաներ մեզ մոտ համարվում են երկնիշ կատեգորիայում 8, 7 թվերը, գերանիշ կատեգորիայում 8 7 3, քառանիշ կատեգորիայում 8 7 3 4 և հնգանիշ կատեգորիայում 8 7 3 4 1 թվերը։ Հիմա մեր օգնականը համակարգչի օգնությամբ, որի մեջ տեղակայված է բոլոր մասնակիցների ցանկը, մեզ ցույց կտա, թե քանի շահող ունենք յուրաքանչյուր կատեգորիայում և որքան են կազմում շահումների չափերը։ Սակայն մինչ նրա աշխատանքի ավարտը հիշեցնեմ Optima SMS վիճակախաղի կանոնները։ Եվ այսպես, խաղին մասնակցելու համար անհրաժեշտ է 70 05 կարճ համարին ուղարկել հնգանիշ թվային կոմբինացիա, որի մեջ թվերը չպետք է կրկնվեն։ Թվերը հավաքվում են առանց արանքների, մեկ SMS-ի արժեքը կազմում է 500 դրամ։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշռում բավականաչափ գումար կա, այլապես հայտը չի գրանցվի։ Խաղին կարող են մասնակցել միայն Beeline կանխավճարային քարտ ունեցող բաժանորդները։ Որքան մեծ լինի մասնակիցների թիվը, այնքան մեծ կլինի նաև մեր շահումային ֆոնդը։ Եվ այսպես տվյալները մեզ մոտ պատրաստ են։ Հնգանիշ կատեգորիայում մենք շահողներ չունենք, քառանիշ կատեգորիայում ունենք երկու շահող, որոնցից յուրաքանչյուրը շահել է 168 100 դրամ։ Եռանիշ կատեգորիայում նույնպես չունենք շահող, իսկ ահա երկնիշ կատեգորիայում ունենք 56 շահողներ, որոնցից յուրաքանչյուրը շահել է 5 հազարական դրամ։ Դե ինչ, շնորհավորում ենք իհարկե բոլոր հաղթողներին և տեղեկացնում, որ շահողների ցանկը կհրապարակվի optimalotto.am կայքում և Ձիլավոյ Էքսպրես թերթում։ Վերջում ևս մեկ անգամ հիշեցնեմ Optima վիճակախաղի կանոնները։ Խաղին մասնակցելու համար 70 05 կարճ համարին պետք է ուղարկել հնգանիշ թվային կոմբինացիա։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշռում բավականաչափ գումար կա, այլապես հայտը չի գրանցվի։ Կոմբինացիայում թվերը չպետք է կրկնվեն և պետք է հավաքվեն առանց արանքների։ Շահումային ֆոնդը կազմում է տվյալ խաղարկությանը մասնակցող տոմսերի ընդհանուր արժեքի 50%-ը, որին մշտապես ավելացվում է 1 միլիոն դրամ բոնուսային շահումը հնգանիշ կատեգորիայի շահողների համար։ Խաղարկությունները մեզ մոտ կայանում են ամեն օր, իսկ դա նշանակում է, որ մեզ մոտ ամեն օր կարող եք շահել 1 միլիոն դրամից ավելի գումար։ Եթե դուք հասցնեք SMS ուղարկել մինչ ժամը 12:00, նույն օրը երեկոյան կիմանաք արդյունքները։ Տեղեկացնում եմ նաև, որ այսօրվա խաղարկության տեսագրությունը կկրկնվի գիշերը 0:45-ին, ինչպես նաև տեղեկացնում եմ, որ Optima վիճակախաղի բոլոր խաղարկությունների տեսանյութերը ցանկացած ժամանակ կարող եք դիտել optimalotto.am կայքում։ Դե ինչ, հարգելի հեռուստադիտողներ, նրանք, ովքեր այսօր չունեցան շահումներ, մեզ կարող են միանալ վաղը։ Հիշեք, որ մեր խաղարկությունները կայանում են ամեն օր, իսկ դա նշանակում է, որ մեզ մոտ ամեն օր կարելի է շահել, ընդ որում 1 միլիոն դրամից ավելի գումար։ Ձեզ հետ Տաթևիկ Ավետիսյանն էր, ցտեսություն մինչ վաղը։